Եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարհում չկամ, միևնույնն է կգամ։ Ուր էլ լինեմ կգամ, ինչ էլ լինի կգամ։ Եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ, եթե մինչև անգամ լույսըդ մարած լինի, վերջին հույսըդ քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ։ Ես այս անգամ կգամ մենության մեջ լացող երգիդ վրա։ Եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղ կարած լինես և համարած լինես, թե ես այս աշխարհում չկամ։ Եթե մինչև անգամ հողս մաղած լինես, եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես, վերուշերիդ վերջին խոնավ քարանձավից միևնույնն է կգամ, ինչ էլ լինի կգամ, և կճճաս հանկարծ տարօրինակ ցավից։ Գլուխ գլխի ու ձեռք ձեռքի կտանք, լաց կլինենք մեռած մեղքիդ վրա։ Եթե մինչև անգամ հազար սարի ետև, հազար կապով կապված խաչով խաչված լինեմ, տքնած, տանջված լինեմ, միևնույնն է կգամ, ինչ էլ լինի կգամ, և կբերեմ ես քեզ ուրախություն մի մեծ, անակնկալ դարձի սիրողությամբ, քո տան, քո հոգու տարողությամբ, երազներիդ, կյանքի տևողությամբ։ Կգամ ու կդառնամ գտած բախտի ժպիտ և հավատի ժպիտ, տառապանքից մաշված, արտասուքից խաշված դեմքիդ վրա։ Եթե մինչև անգամ մեջքս ծալված լինի, եթե մինչև անգամ ոտքս վառված լինի և ճակատիս հազար հողմի հարված լինի, միևնույնն է կգամ, ինչ էլ լինի կգամ, գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ, կգամ ու թափ կտամ հարթակողի փոշին շեմքիդ վրա, կգամ։